Պարոն Արայան, դուք այսօր հայտարարել եք, որ քայլերթ եք իրականացնելու եւ քայլերթով եք գալու այստեղ։ Նախ ձեր նախաձեռնության մասին եւ ընդհանրապես հա ինչ մտահոգություններով եւ ինչ խոհերով եք բարձրացած ձեռնակաբերդ։ Նպատակը այս տարի տարբերվում անցած տարվա նպատակից, որտեղ համապատասխան զարգացող իրադարձությունների անընդհատ նպատակը փոխվում է։ Դրանք մանր նպատակներ են։ Կոնկրետ այսօրվա մեր գրությունները, այս պահի գրությունները, բոլորը նպաստում են ընդհանուր մի գաղափարի, մի նպատակի։ 2018 թվից հետո մենք երևի կյանքում առաջի անգամ ողջ հայությունով մեկ առնչվեցինք նրա, որ աբսուրդային կերպով մեջներս մտավախություն է մտնում, արդյոք այս տարի կկարողանանք գնալ ծիծեռնակաբերդ, թե չէ։ Այդ իսկ պատճառով արդեն դարել է բնավորություն երևի, այն որ, չգիտեմ, ամեն տարի ապրիլի 24-ից մաքսիմալ առաջվանից սկսել ակցիա, որ հանկարծ չստացվի, չկարողանան խոչընդոտել, փակել կամ առհասարակ ցույց տալ, որ հայազգը կարա ինչ-որ մի բան մոռանա ների։ Իմ համար միշտ եղել է աններելի բան ներողը անինքնասեր, իսկ հայազգը այդպիսին չի, ու հայտարարել հարթակներից, որ Հայաստանի բնակչությունը ցանկանում է բարեկամանալ սրա հետ, նրա հետ, այն երկրների հետ, որոնց կոնկրետ Թուրքիա, Ադրբեջան, որոնց հետ բարեկամանելու մասին մանավանդ այսօր նույնիսկ խոսք լինել չի կարող։ Դրա համար այս տարի էլ եղավ այդ պատճառը, որ այդ պատճառով դուրս գանք, ցույց տանք, որ ոչ մեկ այդքան չկա, որ խոսա հայ բնակչության անունից։ Միգուցե լինեն ոմանք, անհատներ, որ ցանկանում են բարեկամանալ, որտեղ իրանց հետաքրքրում է իրանց բիզնեսը ավելի շատ, քան հայ ինքնասիրությունը, առևտուր անեն, ուտեն ու ավել ոչ մի բան։ Մենք այդպիսին չենք ու մենք պայքարում ենք մեր գենի ինքնասիրության, արդարության ու առհասարակ այս աշխարհում հայ մնալու, առանձնանալու համար։ Հանդիմադիր ուժերը երկու շաբթի օրվանից ակտիվ գործողություններ են խոստանում, միանալու եք այդ պայքարին։ Հաշվառելով, որ նախկինում միշտ մասնակցում եք նման հանրահավաքներին։ Ես չեմ ուզում այսօր ոչ մի բան քաղաքականացնեմ, լավ։ Այսօր այդ օրը չի ու մեր ակցիան էլ քաղաքական չի։ Թե չէ, ասելիք շատ ունեմ, մեկ ուրիշ առիթով միգուցե վաղ զրուցենք, ես կասեմ։ Այսօր այսքանը մեր ակցիայի հետ կապված։ Շնորհակալ եմ։